նոր տիպի կորոնավիրուսի հետ կապված իրադրությունն է, մենք արդեն 2 օր ունենք օրական 200-ից ավել ցուցանիշ, տիկին Նանուշյան, խնդրում եմ ներկայացրեք վերջին մի քանի օրերի դինամիկան, ինչ է տեղի ունենում, համեցեք։ Շնորհակալություն, մեծարգո պան վարչապետ, հարգելի գործընկերներ, ուզում եմ նշել, որ վերջի օրերի ընթացքում որոշակի աճի տենդենց գրանցում էր, բայց շատ փոքր տեմպերով, սակայն եթե անցած շաբաթ մենք գրանցում էինք մինչև 200, մաքսիմում կազմել մինչև 200 օրական դեպք, ապա այս շաբաթ մենք արդեն 200-ը հավել ենք եւ երեք հայտարարել ենք 220 դեպք, այսօր արդեն 225 դեպք է գրանցվել։ Մեր կանխատեսումներով աճի տենդենսը շարունակվելու է մոտակա օրերի ընթացքում։ Ներկա պահին կցանկանայի ներկայացնել մի քանի թիվ, նաև թե քանի հոգի է, որ բուժում է ստանում, 3790 հոգի բուժում է ստանում, որից 606-ը հիվանդանոցային բուժում, եւ այդ հիվանդանոցային բուժման մեջ 282 հոգի ծանր վիճակում են գտնվում, իսկ ծայրահեղ ծանր վիճակում 48 հոգի։ Նշում եմ ուղղակի թվերը, պարոն վարչապետ, որպեսզի եւս մեկ անգամ զգոնության կոչ անեմ մեր բնակչությանը, որ կորոնավիրուսային հիվանդության համաճարակը դեռևս շարունակվում է։ Մահվան դեպքերը 2-ն են եւ ցանկանային նշել նաեւ, որ մեր տարածաշրջան գտնվող երկրներում կորոնավիրուսային հիվանդության հետ կապված համաճարակը լարված վիճակում է գտնվում։ Եվրոպական որոշ երկրներում նույնպես շարունակվում է աճը գրանցվել, սակայն այն երկրներում, որտեղ որ պատվաստված քաղաքացիների մասնաճաշինը բավականին մեծ տոկոսի է հասնում, այնտեղ հիմնականում հոսպիտալացումները եւ մահերը, որոնք որ ավելի քչաքանակ են, գրանցվում են այն մարդկանց մոտ, ովքեր որ պատվաստված չեն։ Եվ քանի որ այսօր Հայաստանի կառավարությունը հասանելի է դարձրել անվճար բոլորի համար 18 տարեկան բարձրերի համար պատվաստանյութը, կոչ եմ անում մեր քաղաքացիներին օգտվել այդ հնարավորությունից եւ օգտագործել այս պատուհանը մինչեւ ալիքի ուժգնացումը, որը մենք արդեն տեսնում ենք պատվաստվել։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ տիկին Նանուշյան, նախ եկեք արձանագրենք մի կարևոր փաստ, երեկ ես առողջապահության միջազգային կազմակերպության ղեկավարին էի լսում եւ ըստ էության պարզա, որ կորոնավիրուսը դեռ շատ երկար մեզ հետ մեզ ուղեկցելու է, որովհետեւ եթե մի ալիքը մուտացիաներ են տեղի ունենում եւ այլն, եւ այսպես շարունակ, եւ այսինքն սպասել, որ մի օր ուղղակի կորոնավիրուսը վերանալու է, իրատեսական չէ, բայց կա նաև լավ նորություն, որ համեն դեպս մինչև այս պահը եղած տվյալներով եղած պատվաստանյութերը էֆեկտիվ են բոլոր շտամների համար, ինչը նշանակում է, որ ձեր կոչը, եթե թարգմանենք զան վերաբերյալ, ինչ է դա նշանակում, երկու բան, որ մենք պետք է շատ ինտենսիվ շարունակենք պատվաստման աշխատանքները, և երկրորդը փակ տարածքներում դիմակների կրման պրակտիկան պետք է այնուամենայնիվ հնարավորինս լավ մակարդակի վրա պահենք, և հետևաբար սա պիտի լինի մեր ուղղությունը։ Ես ուզում եմ ձեզ հիշեցնել, որ դեռևս 2020 թվականի մայիսից մենք որդեգրել ենք հետևյալ քաղաքականությունը, որ մենք պետք է սովորենք ապրել կորոնավիրուսի հետ, և մենք ունենք այդպիսի որոշում, և հույս ունեմ, որ պրակտիկայում այդ որոշումը կարողանանք իրագործել, որ մենք լոկդաունների չենք գնալու ընդհանրապես, բայց սա պետք է անենք համատեղ ուժերով։ Հիմա պատվաստումները, մեր դինամիկան օրական պատվաստումները ինչքան է հիմա? 5000 օրական հատել ենք, պարոն վարչապետ, բայց նաև օտարերկրացիներին ենք հաշվառում, այդ շատ ավելի քիչ քանակով ենք իրականացնում միայն մոբիլ թիմերում եւ որոշակի սահմանափակ թվականով։ Չէ, ես կուզենայի, որ ամենօրյա վիճակագրության մեջ մենք առանձնացնենք հայաստանցիների թիվը եւ օտարերկրացիների թիվը, եւ մենք պետք է պայմանավորվենք, որ հայաստանցիներին առնվազն 5000 տեմպը պետք է պահենք օրական պատվաստումների, եւ ելի ուզում եմ բոլորիս ուշադրությունը հավիրել, որ յուրաքանչյուրս անելիք ունենք, մենք պետական գերատեսչությունները իրենց պետական գերատեսչություններում աշխատողների շրջանում պետք է ակտիվ այդ պրոցեսը առաջ տանեն, մեր միջավայրում, շրջապատում, մեր հրապարական ելույթներում պետք է անդադ այս թեման շատ կարևոր ենք, որովհետև իսկապես կորոնավիրուսը անդադ նոր ալիքներ է ունենալու և նոր շտամներ է ունենալու, և դրա
միջոցը դրանից պահպանվելու, երկուսն է՝ դիմակ և պատվաստում։ Հետևաբար մենք պետք է նաև ջանք գործադրենք, որպեսզի փակ տարածքներում դիմակի կրման կանոնները մաքսիմալ լավ պահպանվեն, և մեր կոչն է մեր հայրենակիցներին այն անպայման այդ կանոնը հնարավորինս պահել, որպեսզի մենք այս ոլորտում նույնպես ստիպված չլինենք գնալ վարչական ներգործության միջոցների, բայց եթե վիճակագրությունը ստիպի դա անել, խոսքը դիմակների կրման կանոնները խստացնելու մասին է, մենք ստիպված կլինենք գնալ այդ ուղղությամբ, բայց ելի եմ ասում, ամենաարդյունավետ ճանապարհը պատվաստումն է, մենք այս պահին փառք Աստծո ունենք պատվաստանյութի բավականին լավ պաշար, և մենք հիմա բանակցում ենք, շարունակում ենք բանակցությունները մեզ անհրաժեշտ թիրախներին հասնելու համար, այնպես որ այս ուղղությամբ պետք է առողջապահության նախարարությունը և մնացած բոլոր գերատեսչությունները պետք է աջակցեն առողջապահության նախարարությանը, որպեսզի պատվաստումները տեղի ունենան անհրաժեշտ տեմպով և քանակներով։ Ունեք ավելացնելու բան։ Շնորհակալ եմ, համեցեք պան Գրիգ։ Համարչապետ, ուզում եմ ձեր ասածի երկրորդ կետի հետ կապված հարկային բարեփոխումների մի բան էլ ավելացնեմ ու արձանագրենք, որ դա էլ է հայտնվել մեր օրակարգում և պետք է ճշգրտումներ անենք, բացի տրոհումից, միկրոբիզնես ինքնազբաղված, մենք մի այլ երևույթ ենք արձանագրել, չնայած այն ժամանակ բարեփոխումների ժամանակ այդ ռիսկը տեսել էինք, որ իրական աշխատատեղերը վիրտուալ կամ ձևական փոխարինվում են ինքնազբաղվածի ծառայություններով կամ միկրոձեռնարկության ծառայություններով, որը նույնպես անթույլատրել է, այսինքն դա էլ մեր ցանկությունը չէր, և դա նույնպես հարցա, որին մենք անդրադառնալու ենք, և կարծում եմ ճշգրտումներ կանենք, որպեսզի նման չարաշահումներ չլինեն։ Մենք իհարկե թեմաներին պետք է անդրադառնանք, պիտի արձանագրենք, որ մենք ունենք ոլորտներ, որոնք հարկային արտոնյալ դաշտում են գտնվում, և դա միշտ չի, որ արդարացված է, և մենք պետք է հստակ տարբերակենք և զատորոշենք գերակա ուղությունները ոչ գերակա ուղություններից, և նաև այդտեղ որոշակի հարկային բարեփոխումներ իրականացնենք, որովհետև այն ամբիցիոզ ծրագիրը, որ մենք ուզում ենք իրականացնել Հայաստանում բարեփոխումների և վերափոխումների համար, դրանք ֆինանսական լուրջ ներարկումներ են պահանջում, ուզում եմ իհարկե շատ կարևոր է մեր միջազգային գործընկերների աջակցությունը, այդ առումով ուզում եմ ընդգծել Եվրամիության կայացրած որոշումը Հայաստանին 2.6 միլիարդ եվրոյի աջակցություն ցուցաբերելու վերաբերյալ, բայց նաև մենք ներքին աղբյուրներից պետք է կարողանանք արդար և հավասարակշռված ֆիսկալ քաղաքականություն վարել, որպեսզի պետությունը ի վիճակի լինի գեներացնել հարկային եկամուտների այն ծավալը, որը տրամաբանորեն, օրենսդրորեն և արդարության տեսակետից արդարացված կլինի։ Այս ուղղությամբ իհարկե մենք պետք է շարունակենք մեր աշխատանքը։